Ասեմ ծավը տանեմ, դու պետի գաս ինտում է խաշի, ոբեկտ վրյատլի, կարանք ոբեկտ էտանք, բայց հետներս այդ խաշի ստանենք, էլի ասեմ տարցրեք, բերեք, բայց ճամպին հարամ ճանեք, ոյտև ոբեկտում սենց խաշ հաստատ չեն տամ, եսի մերնեմ կեզ. Ոբեկտը ինչ սրտով տեղ չի, ընդե խապե բաներն են, ընդե փողի տասով կենա, նրանք ու չեն մտացում ացտան, ենք մտացում են փող արնեն, աղպերարա, իսկ որ գասին տուն է, ույութնի սեղան, ամեն իշ չապի մեջ, բաստումը հաստատ չինի, ոտև դա ագարկա կերակուրա բաստում են եմ, մանավանդ է սոր, այդկան կեղտոտության մեջ էտ ինչ իմանս բաստում էտ կապ ունի թե չէ։ Արա մերնեմ արևի ձետ ունչուն է։ Վան խորը սարև ես մերա, արկայտումը զեյթուն չտա, մերը կունեն, անա ես մերա, ես իչ լոմ կվարան, մի բերը կասեր արնի, գունեն բանդեքով կարնի երակիլով չեն, նով խարանայմ եմ ես կանանչուն զեյթուն են տենը, մարա մերը կունեմ ես իչ լոմ կվարան,